geçiyor sağdım ben koşuyor Mehmet Bahri'de yemek. Kazma kesme de açsa o şükür. Biraz da konuşan bir gün artan yer. Bak artan. Uşaktan eri pampansan komiteyi. Karina Vandakan ekip var. Kazma kesmesem. Yedim de patakta matvatı. Vörtesi. Nayet. Parti veren çok mapan ekmeği uşak kutu. Nayet vanda açak ekmeği uşak kutayın. Nayet çantara petakan kontrol. Artan yedir tarihine bu. İşte karneyi kaçarım. Maskasım en emanatı. Çocarım. Bu yine patakta koşup. Koşmayan nayet. Kaçarı etrafas. Sabahım var ne? Kamaç kamaç Erivan Dursanel. Her ben uşak kutu karatım. Avantakan azgayın uşak kutu bir rakamı. Ay sarmak karşılan Usovek boy. Sıranın peskeyle ve İktani ay bir çözarım ne? Erten imana bir çözarım ne? Bir uyum. Yevan Bey'in o diğerine. Usan ay çözarımları çantı kışarına. Նաև կարելի ասել, որ Գառնիում շատ խորհրդանշական է այս միջոցառման անցկացումը, որովհետև մեր բարերի գերակշիռ մասը ծագումնաբանորեն բնապաշտական դարաշրջանից են, հետանոսական շերտով և հետագայում կամաց-կամաց էվոլյուցիա ապրելով եկել հասել են մեր օրերը։ Կան բարեր, որոնք կրել են նաև քրիստոնեական մշակույթի շերտ, կան բարեր, որոնք նույնիսկ կարելի ասել իրենց բնօրինակին շատ ավելի հարազատ են մնացել, որը ավելի բնորոշ է որոշ տարածաշրջանների համար։ Այսօր այսօրվա միջոցառումը ևս մեկ փորձ է մեր երիտասարդությանը, մեր վաղվա քաղաքացիներին վերադարձնել այն մշակույթը, որը դարի շարունակ կերտել է մեր տեսակը և խորհուրդ է նաև վաղվա քաղաքացի մեջ մեր տեսակի անաղարտությունը պահպանել։ Այսինքն արդեն Կարենին սպասենք մարզերում ժողովուրդը։ Ուսանք, որ մեզ նաև կընդառաջեն մարզերի հիմնարկում, գիտեք, երևի, որ Երևանի շրջաններում արդեն քաղաքապետարանների աջակցությամբ նաև անցկացվում են նմանատիպ միջոցառումներ։ Եվ ուսանք, որ նաև Գյումրիին, Ամբերդին, Էջմիածնին, Գառնիին կհետևի մարզերից առաջարկություններ և մենք սիրով կգնանք նմանատիպ միջոցառումներ անցնել։